Մերձավոր Արևելքում հակամարտության սրումը ըստ Կենտրոնական բանկի նախագահի տվյալներով Հայաստանում գնաճի վրա կարող է ազդել ըստ իր եւ Կենտրոնական բանկի գնահատականների 1.2-ից 1.7%։ Եթե ավելի հստակեցնենք կամ փորձենք մենք մեր տեսանկյունից նայել, որ ապրանքատեսակների մասին է խոսքը։ Ընդհանուր առմամբ, այսպես հիմա տարանջատել կոնկրետ որ ապրանքատեսակների մասով կլինի դժվար է ասել։ Ես կարծում եմ, որ նման զարգացումների պարագայում համատարած թանկացումների մասին կարող է խոսք գնալ, որովհետև մերձավոր արևելյան զարգացումներից բխող ռիսկերը դրանք չեն այսպես տարանջատվում կոնկրետ մի տեսակ ապրանքի վրա։ Հիմնական պատճառը, որ կարող է ինֆլյացիա առաջացնել, լրացուցիչ գնաճ առաջացնել, դա հիմնականում ուրեմն առևտրային շղթաների մատակարարումների հնարավոր խաթարումներն են եւ նավթի գներն են։ Նավթի գների թանկացումը բերում է համատարած ուրեմն ինֆլյացիայի, համատարած գնաճի, հետևաբար եւ ապրանքների եւ նաեւ արդեն դոմինոյի էֆեկտով ծառայությունների մասով նման երկարատև զարգացման պարագայում ռազմական էսկալացիա իհարկե գնաճ պետք է սպասել։ Քանի որ Գառնիկ հավելվածս հենց Կենտրոնական բանկի որոշման շուրջ է վերաֆինանսավորման տոկոսադրույքն անփոփոխ թողնելու, ավելի մանրամասն իհարկե հավելվածի շրջանակներում կանդրադառնանք։ Միայն պարզապես մեր զրույցը ամփոփելով հավելեմ, որ մեզ մոտ գնաճը ել ավելի արագացնելու թանկացումների համար լրացուցիչ նախադրյալներ ոչ միայն մերձավոր արևելյան զարգացումներով է պայմանավորված, այդ թվում նաև Կենտրոնական բանկը միայն այդ ռիսկը չի առաջ քաշել, այդ մտավախության մասին չի խոսել, այլ նաև բնակչության եկամուտների որոշակի աճով։ Օրինակ նույն կենսաթոշակների բարձրացումը ըստ Կենտրոնական բանկի գնահատականի 0.2%-ի չափով մոտավորապես կարող է առաջացնել գնաճ։ Բայց խնդիրը կանում է նրանում ընդհանրապես եկամուտների աճի պարագայում գնաճի ավելացումը, թանկացումները դրանք բնականոն օրինաչափ մակրոտնտեսական գործընթացներ են։ Բայց երբ որ դրան զուգահեռ կան հենց նույն մերձավոր արևելյան զարգացումները, որոնք նաև ռիսկ ու մտավախություն են տնտեսական աճի հետ կապված, այսա արդեն խնդիր է առաջացնում։ Իրանի Իսլամական Հանրապետությունից մենք ինչ ենք ներկրում, եթե փորձենք ավելի պարզեցնել։ Իրանի Իսլամական Հանրապետությունից մենք ներկրում ենք շատ բազմազան ապրանքներ՝ գյուղմթերք, բանջարեղեն, մրգեր, ուրեմն կենցաղային բնույթի, կենցաղային տնտեսական ապրանքներ։ Տեսակարար կշիռը որին է ավելի շատ ընկնում։ Երևի թե միրգ բանջարեղեն։